մարտի 16-ին Հայաստանում հայտարարված արտակարգ դրության ժամկետը կերկարաձգվի մինչև փուլիսի 13-ը ժամը 17-ին ներառյալ։ Այս պատերազմը վիրուս չի, պատերազմը։ Բոլորը սնունգացել են պետությունները, դրա համար մեր վիճակն էս է։ Մեսելեկեն պարապ նստել եմ ռադիոյում լսում։ 70 տարվա կոշկակարի արհեստանոցում կորտիկների ձայնը հիմա ավելի քիչ է լսվում։ Վիրուս, արտակարգ դրություն, 3 ամիս է Հայաստանի ու աշխարի լուրերը նման են։ Հիմնականում Իրանի ռադիոն է լսում, վարպետի սրտին ավելի մոտ է, Թեհրանում է մեծացել։ Կրոջս հետ խոսացի, ասում է 4 ամիս է տնից դուրս չեն գեկի։ Բացնդի լսում են օրենքին, մոլեն ասում ես մածոնը սևա, ասում են սևա, չեն հակաճարում։ Կաշվի ու ներկերի հոտից բացի Հակոբի արհեստանոցից մի քիչ էլ քաղաքականության հոտ է գալիս, քայլողների կողքին վարպետի ձեռքի գործերն են։ Պուտինը մեր քերին է։ Ասում են Գերնաժարյանի ասած օրենքը, լսել ես։ Պուտինի ասածը Հայաստանում օրենքն է։ Ու մեր քերին է, բայց սահմանը դրա այն է հսկում։ Օրենքի մարդ է կոշկակար Հակոբը, դրա համար էլ անգամ երբ մենակ է դիմակով է, բայց արի ուտես, դրսում ոչ բոլորն են իրպես։ Դնենք, բա օրենքա։ Օրենքը խոսք։ Բա օրենքա խի չկա վրի։ Բայց դոդի հետ է եկա կուֆի, կկրվել, գնաց։ Ախր դու չպաշտպանես, ես ինքը։ Դնում եմ նկարիքը փոքր։ Կրիվ կցեցիք։ Ես շատ վախկոտ եմ, ես պաշտպանում եմ։ Որ դիմակը դրսում պարտադիր է, բոլորը գիտեն։ Կարծիքներն են տարբեր, թե վարակի երրորդ ամսում կառավարությունը ինչու որոշեց դիմակը պարտադիր դարձնել նաև դրսում։ Առողջապահության նախարարը բան եղավ, խոստովանեց, որ դիմակների պակաս լինելու պատճառով էր, որ պարտադիր չէր դրսում դնելը դիմակ։ Հիմա դիմակները լիովին ապահովված է, հանրապետությունը դիմակներով լիովին ապահովված է, դրա համար ասում են, որ դիմակ դնել։ Չնայած ասում են, որ հիմա առողջապահության համաշխարհային կազմակերպության վերջին տվյալների համաձայն անախտանիշ հիվանդները վտանգավոր չեն հանրության համար։ Այսինքն անախտանիշ հիվանդը, եթե դրսում հիմա առանց դիմակի ման գա, նույնիսկ օդակաթիլային ճանապարով չի կարող վարակել առողջ մարդկանց։ Հա, դա ձերքում մարդաշատ տեղերում, որտեղ որ ժողովուրդը շատ է, դա հիմա ասի ազատ կարած թե։ Այնքան էլ պետք չի որ դնեմ։ Դա ավելի օգտակար առողջության համար։ Իսկ բացատրություն լսել եք, կոնկրետ բացատրություն։ Հա, տելևիզորում լսել եմ։ Ինչ։ Որ օգտագործենք ամեն մի սերվի պաշտպանության բաները, թե լավ իմ աղջիկ, իդքոն բառապաշարջում է։ Բայց միշտ ապեք մի քանի րոպեով դիմակ չդնողներին օրինախ հաղթամարել, օբյեկտիվ պատճառներ էլ կան։ Չեմ դրել, չեմ էլ դնի, որովհետև իմ սիրտը լավ չի, շունչս կդրվում է։ Չեմ կարա դնեմ, այն ունեմ, որ չունենամ ուրիշ բան։ Հաշվի առնելով իմ կարգավիճակը, որ ես եկել եմ այգիկոն էստեղ ինչ-որ թթվածնի պակասը լրացնելու, դրա համար այս շրջակայքում են քիչ մարդ կա, եսից թույլ եմ տվել դիմակը հանեմ որոշ ժամանակով։ Դիմակով թե առանց դրա Հայաստանում 4-րդ ամիսը արտակարգ կլինի, ու քանի դեռ տաքամարը արջևում է, օթային սահմանները փակ, ուրեմն ամենահարմար ժամանակն է նոր բան սովորելու համար։ Օրինակ այս խումբը կարանտինի ժամանակ անբան հուրին Zoom-ով բարեցրել է։ Երեխաների համար դա շատ մեծ սենց հետաքրքրություն ու ցնցություն էր, եւ ուզում ենք տաստված, որ մի օր դա այդ ամենը չկատարենք բեմի վրա։ Այգին էլ պակասվեմ չէ, Կովկասյան պարը սպասել չի սիրում։ Աննա Հովանեսյան, Հովանես Իշխանյան, Հայլուր։